Цангацац երկրում իրավիճակ փոխելու համար դա կարող է գոյություն ունենալ երկու կամ երեք ճանապարհ։ Ամենացանկալի ճանապարհը բնականաբար ժողովրդավարական ընդրկումների միջոցով իրավիճակ փոխելու ամենադալական իրավունքի իրացման միջոցն է, այսինքն ընդրկումների քվեարկության միջոցով ժողովրդի կամքի պարտադրումը։ Դա միմիայն մեզ չի վերաբերվում իհարկե, դա աշխարհում միգուցե ավելի շատ են այն երկրները, որտեղ ժողովրդավարական ճանապարհով իրականություն փոխելը դարձել է անհնարին, սակայն մեր բարական է նույնանման է, իրականում 1955 թվականից սկսած Հայաստանում ընդրկումների միջոցով ոչ մի էական փոփոխություն անելու հնարավորություն չի եղել։ Օրվա իշխանությունը օգտագործել է իր լծակները ցանկացած ձևի փոփոխություն կանխելու համար, և իրականում ընդրկություն ասվածը իրականում դարձել է չընդրկություն։ Հետևաբար այս միջոցը ընդրկումների ներկա ռեժիմի իշխանության օրոք ընդրկումների միջոցով իրավիճակ փոխելու հնարավորությունը մեր երկրում ցավոք դժբախտաբար դարձել է անհնարին։ Մենք բարդավոր ենք ունենալ պատկերացումը այն երկրին, որին արժանի ենք համարում մեր ազգին, և ուրեմն այսօրվանից պատրաստվում է, արդեն պատրաստ է նախնական և ընդհանուր գծերի մեջ ռազմավարական հայեցակարգը այն երկրին, որը մենք ուզում ենք ունենալ, և այդ ռազմավարական հայեցակարգը բաղկացած է 10 ոլորտներից, մարդու կենսակոծությունը և հասարակական կյանքը և պետական կյանքը պահպանող 10 ոլորտներից, որոնք են հետևյալները՝ սոցիալ-տնտեսական ոլորտ, սոցիալ-մշակութային ոլորտ, պաշտպանություն և անվտանգություն, բնապահպանություն, արտաքին հարաբերություններ, պետական կառավարման համակարգ, համազգային հարցեր, որոնց մեջ մտնում է և Սփյուռքը և մեր պատմական իրավունքները, պահանջատիրությունը, այսօրվա աշխարհում հիմնավոր նշանակություն ներկայացնող մեդիական ոլորտը, կոմունիկացիաների ոլորտը, գիտության և կրթության ոլորտը և այլն, պահանջվում է, որ այդ հայեցակարգը ապագայում շատ ավելի մանրամասնվի, դառնա արդեն գործողությունների սխեմա ծրագիր, այդ ծրագիրը իր ձեռքերի մեջ, հիմնադիր խորհրդարանը, որը, ինչպես ասացի, սկզբունքով պետք է կազմված լինի 65 անդամներից, ներկայանալու է մեր ժողովրդին և ժողովրդից հայցելու է վստահության կվեն, որպեսի ինքը հայտ ներկայացնի այսօրվա Հայաստանի վարչախմբին հեռանալու իշխանությունից և իրականացնելու այդ ծրագիրը։ Սա լեգիտիմ այլընտրանքային և փոխարինող իշխանություն հաստատելու, կայացնելու ծրագիրն է, ոչ ոք մեզանից միամիտ չէ, և գիտենք, որ ոչ ոք այդպես հանգիստ ձևով բաց չի թողի իշխանությունը, որից այդքան օգտվում են իրենք, և հետևաբար այս ինստիտուցիոնալ աշխատանքների զուգահեռ ստեղծված շարժումը Հայաստանում տանում է նաև կազմակերպչական աշխատանք Հայաստանի ներսում և Հայաստանից դուրս Սփյուռքում։ Իհարկե այդ աշխատանքը պահանջում է մեծ ռեսուրսներ, այդ աշխատանքը պահանջում է նաև մեր Սփյուռքի, մեր եղբայրների և քույրերի աջակցությունը, և այստեղ այդքան կարևոր է այդ աջակցությունը, այդ նոր ստեղծված կառույցների լեգիտիմության ուժով շարժմանը հաջողվելու է փոխել այս իշխանությունը, և հենվելով նոր արդեն իսկ գոյություն ունեցող համագարկի ներսում բարգեշտ և աշխատող և աշխատունակ կառույցների և մարդկանց վրա առաջ տանել, դուրս բերել երկիրը այս իր ներկա իրավիճակից, և անցումային շրջանի, անցումային հնարավորինս կարճ ժամանակից հետո նոր սահմանադրությամբ և նոր ընդրկումներով երկիրը արդեն դնել նոր ունի մեջ։ Սա է այն ճանապարհային քարտեզը, որի ուղղությամբ աշխատում ենք, և պետք է ուրախությամբ ասեմ, որ
այս աշխատանքը առաջ է գնում բավական հաջող գերվով։ Այստեղ մեր խնդիրը հիմնականում ժամանակի խնդիրն է։ Մենք բազմիցս ասել ենք, որ մենք ժամանակ չունենք սպասելու 2017-ի կամ 2018-ի հերթական գերծ ընդրություններին, որովհետև 1995-ից ի վեր այդ ընդրությունների ընթացքում իրականացված գերձիկները միշտ կատարելագործվել են օրվա ռեժիմի ներկայացուցիչների կողմից, և մենք ժամանակ չունենք, հատկապես այն պատճառով, որ յուրաքանչյուր տարի, որ անցնում է, մենք լինում ենք արյունական 2013-ի դեկտեմբերին, պաշտոնական տվյալներով, այսինքն տարին դեռևս չէր ավարտվել, Գյումրիի բնակչությունը այդ 11 ամիսների ընթացքում բագասել է 23,000 շունչով։ Ամեն օր լեպլեցուն ավտոբուսներ տողում են սահման և անցնում են չհաշված օդանավակայանից մեկնողները։ Սա է պատկերը, և մենք իրավունք չունենք սպասելու մինչեր 2018 թվականը, և մենք կրկնում ենք առանց ցնցումների լուրջ կազմակերպված ձևով, իմանալով, թե մենք եղած մերժելի այս ռեժիմ համակարգը ինչով ուզում ենք փոխարինել, այդ պատկերը, այդ հեռանկարը և տեսլականը հստակորեն ունենալու զուգահեռ, մենք կազմակերպվում ենք, որպեսզի նվազագույն ցնցումներով փոխենք մեր երկրի իրավիճակը։